Բարի օր, դուք դիտում եք Մոմբան հարան, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Այսօր խորհրդանում սպասում են Վրաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ռոբին Դանիգանին։ Նրան կլսեն արտաքին հարաբերությունների հանձնաժողովում։ Դանիգանը կխոսի Վրաստան-Ամերիկա ռազմավարական գործընկերության հիմնական ասպեկտների և Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության մասին։ Ռոբին Դանիգանը կպատասխանի նաև պատգամավորների հարցերին։ Վրացական քաղաքական դաշտում կրկին ակտիվորեն քննարկում են այսպես կոչված վեյթինգի համակարգը։ Ընդդիմության մի մասը իշխող թիմին առաջարկում է դատարանների բարեփոխման ալբանական մոդելը։ Ազգային շարժումը որպես դատական համակարգի նկատմամբ վստահությունը վերականգնելու միակ միջոց համարում է այսպես կոչված վեյթինգի համակարգի ներդրումը։ Կուսակցության նախաձեռնությամբ դատավորների գործունեությունը պետք է գնահատի միջազգային փորձագետների խումբը։ Մյուս ընդդիման դիր կուսակցությունների ներկայացուցիչներ չեն կեսում առաջարկը։ Մեծամասնությունը նույնպես չի աջակցում այսպես կոչված վիթինգի համակարգին և չի տեսնում վրացական արտադրության մեջ օտարերկրացիների ներգրավման անհրաժեշտություն։ Ինչպես նշում են իշխող թիմից, ընդդիմության նպատակը դատական համակարգի նկատմամբ քաղաքական վերահսկողություն ձեռք բերելն է։ Քաղաքական դաշտում անդրադարձել են եվրոպական հանձնարարականների իրականացման վերաբերյալ 12 հասարակական կազմակերպությունների կոալիցիայի տեսլականին։ Հասարակական կազմակերպությունների կոալիցիան քաղաքացիական հասարակության հիմնադրամի գլխավորությամբ 3 ներկայացրել էր Եվրամիության 9 քայլերի կատարման իրենց տեսլականը։ Երրորդ հատվածում նշում են, որ ծրագիրը հիմնված է եվրոպական հանձնաժողովի, եվրոպական խորհրդի և այլ միջազգային կազմակերպությունների գնահատականների, ինչպես նաև քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ուսումնասիրությունների և զեկույցների վրա։ Խորհրդանական ընտրությունների մոտենալուն զուգահեռ կրկին հնչում է ընդդիմադիր դաշինքներ ստեղծելու հարցը։ Կրկին պարզ չէ, թե ով ինչ ձևաչափով և ում հետ է մասնակցելու ընտրություններին։ Ընդդիմության մի մասը նշում է, որ այժմ ընթանում է վերախմբավորման գործընթաց, իսկ մասները կհայտնեն ավելի ուշ։ Սոցիալական էջում ազգային շարժման նախկին նախագահի հրապարակած նոր հայտարարությունը նոր հարցեր է առաջացրել քաղաքական ուժերի մոտ։ Իշխող կուսակցության անդամները կարծում են, որ ընդդիմությունը պարակտված է և իրենց միասնությունն անհույս է։ Վրաստանի արտաքին գործերի նախարարությունն արձագանքել է բռնագրաված Աբխազիայի դեֆակտո կառավարության հայտարարությանը, թե Մոսկվան դժգոհ է Ժնևի բանակցություններից։ Գերատեսչությունից նշում են, որ Վրաստանը շարունակում և կշարունակի ջանքերը Ժնևի միջազգային բանակցություններում ու պատրաստվում է հաջորդ փուլին։ Հայտարարության մեջ կարդում ենք նաև, որ Ժնևում միջազգային բանակցությունների ձևաչափը կարևոր հարթակ է, որտեղ վրացական կողմը միջազգային գործընկերների հետ նպատակ ունի առաջընթացի հասնել այնպիսի կարևոր հարցերի շուրջ, ինչպիսիք են հրադադարի համաձայնագրի կատարումը, հումանիտար հարցերը և բռնի տեղահանված անձանց վերադարձը։ Հիշեցնենք, որ բռնագրաված Աբխազիայի դեֆակտո կառավարության որոշմամբ Մոսկվան ցանկանում է Ժնևի քննարկումներ տեղափոխել այլ վայր, հավանաբար Մինսկ կամ Բաքու, քանի որ Ժնևը չի կարող հավասար պայմաններ ապահովել հանդիպման մասնակիցների համար։ Վրաստանի Ռուսթավի քաղաքում տեղ ունեցած սպանության գործը բացահայտված է։ Իրավապահները բերման են ենթարկել 41-ամյա տղամարդու։ Նա մեղադրվում է դիտավորությամբ սպանության և ապօրինի զենք զինամթերք ձեռքբերելու ու պահելու մեջ։ Քննությամբ պարզվել է, որ ձերբակալված 41-ամյա տղամարդը գույքի շուրջ ծագած վիճաբանության արդյունքում մահացու վնասվածքներ է հասցրել կոկորդին և դեպքի վայրից դիմել փախուստին։ Իրավապահները որպես ապացույց հայտնաբերել են հանցագործության զենքը, դանակը։ Մեղադրյալ նախկինում դատապարտված է եղել։ Պատիժը նախատեսում է 10-ից 15 տարի ժամկետով ազատազրկում։ Եվ թվարկման վերջում այսօր դատարանը կքննի Վրաստանի Ծալինջի խայի քաղաքապետարանի 2 աշխատակցի նկատմամբ խափանման միջոց կիրառելու հարցը, որոնք կալանավորվել են խմբովի նախնական պայմանավորվածությամբ առանձնապես խոշոր չափի կաշառք վերցնելու համար։ Քննչական գերատեսչությունը նրանց մեղադրում է առանձնապես խոշոր չափով կաշառք ստանալու մեջ։ Ըստ դատախազության, ամբաստանյալները Ծալինջի խայի քաղաքապետարանի տարածքում գտնվող հողամասն աճուրդի հանելու դիմաց քաղաքացուց պահանջել են որպես կաշառք և վերցրել են 20,000 լարի։ Եթե հանցագործությունն ապացուցվի, ապա ձերբակալվածներին սպառնումը 7-ից 11 տարի ժամկետով ազատազրկում։ Այժմ մի համար նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։